Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության, Համաշխարհային կոնգրեսի, Ռուսաստանի Հայերի միության և Հայաստանի ժուռնալիստների միության անունից մի հեռուստարադիոընկերության տնօրեն Սամվել Հարությունյանին պատվոգիր հանձնեց Արա Աբրահամյանը. Հայաստանի հետ, Հայաստանի ինքնությամբ, Հայաստանը համայն հայության հայրենիքն է մրցանակաբաշխության դափնեկիր ճանաչվելու համար. Հայապահպանությունը ռազմավարական նշանակության խնդիր է։ Այս հրամայականով էր Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության և Համաշխարհային Հայկական կոնգրեսի կողմից հայտարարվել հայապահպանության գործում ունեցած նշանակալի ավանդի համար խորագրով համահայկական ամենամյա մրցույթը։ Սահմանվել էին երկու խոշոր անվանակարգեր՝ լավագույն հայկական կրթօջախ և լավագույն հայկական լրատվամիջոց։ Լավագույն հայկական կրթօջախ անվանակարգում ներկայացվել էր 62 և լավագույն հայկական լրատվամիջոց անվանակարգում 56 հայտ։ Լավագույններն ընտրվել էին հանձնաժողովների կողմից գումարված ավելի քան 20-ական նիստերի արդյունքում, որոնց ժամանակ մշակվել են գնահատման անհրաժեշտ չափորոշիչներ և թերթիկներ։ Մրցույթի արդյունքներն արդեն պարզ էին դեռևս հուլիս ամսին։ Լավագույն մարզային լրատվամիջոցը ճանաչվել մի հեռուստառադիոընկերությունը։ Հեռուստաընկերությունը Սփյուռքահայության կյանքին վերաբերող տեսանյութեր պատրաստել է սկսած 1992 թվականից։ Սփյուռքահայության կյանքը լուսաբանող վերջին տեսանյութը, որ պատմում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների Վաշինգտոնի Սիեթլ քաղաքի հայկական եկեղեցու հիմնարկեքի արարողության մասին, ներկայացվեց մրցույթին։ Այդ տեսանյութով էլ հեռուստառադիոընկերությունը մրցույթում ճանաչվեց լավագույնը։ Իդեպ, այն լավագույնների մեջ միակ մարզային հեռուստաընկերությունն է։ Իսկ արդեն հոկտեմբերի 18-ին տեղի ունեցավ պարգևատրման պաշտոնական արարողությունը։ Աշխարհի հետ, աշխարհի ինքնությամբ Հայաստանը համայն հայության հայրենիքն է։ Մրցանակաբաշխությամբ լավագույնը ճանաչված տեսանյութի հեղինակ Ալան Ահապետյանը և օպերատոր Ժան Գալստյանը ստացել են դրամական պարգև։ Ծամիկ հեռուստառադիոընկերության հերթական հաղթանակներից մեկն է համաշխարհային կարևորագույն մրցույթում։ Մի հեռուստաընկերություն լուրեր։